Պարոն Մամիջանյան, ազգային ժողովի նախագահը երեկստեյության ասել է, որ նմապնդում է արել, որ պայմանավորված, այսպես ասած, պատերազմ կարող է լինել եւ պարզ չէ, թե որ ուղությամբ դա կարող է լինել, եւ ըստ էության, երբ ես լսում եի այդ հարցազրույցը, այսպես համատեքստում այն էր, որ Ռուսաստանի հետ, այսպես ասած, պայմանավորված Ադրբեջանը կարող է հարձակվել Հայաստանի վրա, ինչպես է սա գնահատում, նման հնարավորությունը, եւ այս ֆոնին, երբ տեսնում ենք արևմտյան տարբեր գործիչներ, կառույցներ անընդհատ գուժում են, այսպես գուշացնում են Ադրբեջանին, որ չհարցակվես, չհարցակվես, ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, շնորհակալություն։ Թե ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանում, վերջին հարցու պատասխանի ժամանակ բավական լավ բնորոշել է իմ գործընկեր Աննա Գրիգորյանը։ Հայաստանի Հանրապետության իբր թե իշխանությունները նստած զարմանում են, ասում են, մեկ այլ երկրի ներկայացուցիչները չեն թույլ տվել մեկ այլ երկրի ներկայացուցիչներին իրականացնել ինչ-որ գործողություն, մասնավորապես մշտադիտ արկում, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Ու իշխանությունները ինչ են անում այդ հարցի հետ կապված, վայ-վայ են անում։ Դա է իրանց ինքնիշխանությունը։ Խնդրում եմ ներողություն բառիս համար, բարդակը եւ ինքնիշխանություն բառերը իրարից զատել դրանք հոմանիշ չեն։ Մեկ։ Երկրորդ, կապված Սիմոնյանի երեկվա ասացների հետ, թե Սիմոնյանի երեկվա ասացներին արձագանքելու համար մի երեք հատ էսպիսի բրիֆինգ է պետք։ Բայց պայմանավորված պատերազմներից լավ որ սկսել են խոսել։ Ես էլ ունեմ մտավախություն, որ մարդամեկը, մարդը մասնավորապես, այն մարդամեկը, որը 44 օրյա պատերազմից հետո ասեց, որ եթե ես այն պահին կանգնացնեի պատերազմը, կամ այն պահին որևէ զիջումի գնայի, ինձ դավաճան կանվանեին, դրա համար չարեցի, մեկ էլ տեսար հերթական իր հայրենիք հանձնելու, Ադրբեջանի պահանջները կատարելու գործողությունը, փաթեթավորի որպես պայմանավորված պատերազմ։ Այնպես որ լավ է, որ Սիմոնյանը սկսել է խոսել պայմանավորված պատերազմներից։ Ես այդ մտավախությունը ունեմ։ Պարզապես լավ գիտեմ, որ այդ հարցում իրենց կխանգարեն հայրենասերները։ Պայմանավորված պատերազմով հայրենիքը հանձնելուն հայրենասերները իրենց կխանգարեն։ Դա է, ինչ ես ուզում եմ ասել Սիմոնյանի ասած խոսքերին, որովհետև Սիմոնյանը իմ ձեր համար չէր խոսում, ինքը իր տերերի համար էր խոսում, տերերից մի լայք ավել ստանալու համար էր խոսում, եկեք մատի ու մատանու արանքը չմտնենք էլի, թող իրար լայքեն։